առաջինը խփել որ Նիկոլը ասում է, ես ստորաբերում եմ այդ Ես տեսել եմ ձեր դիակները, ախպեր։ Տենց եք անելու, հարց եմ տալիս, ինչի՞ չեք պատասխանում։ Իմ հարցը շատ պարզ հարց է։ Ես ոչ մի խուճուճ բան չեմ ասում։ Ձերբակալելու եք իմ տղային։ Դուք ձերբակալելու եք իմ տղային։ Իմ կռված տղային ձերբակալելու եք։ Հիմա ինքը 24 տարեկան է։ 2020 թվին 18 տարեկան ա եղել, կռվել է Արցախում, որովհետև հարձակվել են։ Իմ տղան մտածել է, իրան այդպես են ասել։ Այդպես դաստիարակվել է, որ ինքը իր հայրենիքն է պաշտպանում։ Գալու եք ձերբակալեք իմ տղային Նիկոլի հրամանով։ Հարց եմ տալիս ձեզ, պատասխանեք, ինչի՞ չեք պատասխանում։ Ինչի՞։ Դուք պատասխանեք, ձերբակալելու եք։ Ինչու՞։ Ինչու՞։ Ձերբակալել եք, չէ՞, հիմա զոհված տղայի հորը։ Ահա, Նիկոլը վաղը հրաման է տալիս բոլոր կռված ողջ մնացած տղաներին ձերբակալել։ Տալու է այդ հրամանը։ Գալու եք ու իմ տնից իմ տղային տանելու եք, ձերբակալելու եք իմ տղային։ Զոհվածի հորը դատեցին, դուք զարմանում եք, որ Ինչի՞ չեք պատասխանում, հարցս հասկանալի չի։ Ժողովուրդ, այս հասկանալի չեմ խոսում, մեկը հասկանալի հարցն եք։ Ձերբակալելու եք իմ տղային, հա։ Նրա համար, որ Արցախում կռվել է ու պաշտպանել է։ Չէ, գուշակ, ես հարց եմ տալիս ձեզ, հարգելի ոստիկան, հարց։ Չենք պատասխանում։ Ինչու՞։ Դուք մտածեք։ Այսինքն իմ տղան, մի րոպե էլի, որ ունի հերոսության համար մեդալներ, հա, պարգևատրել Հայաստանի Հանրապետության կողմից, ձերբակալել, հələ աբսուրդ է էլի մտածեք։ Ձերբակալվելու է Հայաստանի Հանրապետության Վաղը գիտեք ինչ ոստիկանության եք անել, կողմից։ վաղը գիտեք ինչ եք անել։ Այսինքն ձեզ ինչ հրամայեն կանեք, ուղղակի չգիտեք վաղը ինչ ա գիտեք ինչ լինելու, եք անել։ ճիշտ եմ հասկանում։ Չէ, ճիշտ չեք հասկանում։ Ճիշտ եմ հասկանում։ Դուք ասում եք վաղը գիտեք, ես վաղը չգիտեմ ինչ ա լինելու։ Կարող է Իրանը նենց ռումբ գցի, որ Ամերիկան вообще ստա, այդ չի հարցը, հարցը դա չի։ Ստեղ հարցը արժանապատվությունն է ու արժեքները, բարոյականությունը։ Հարցնում եմ, իմ տղային ձերբակալելու եք։ Հետո ինչ որ տենց ապրում ենք, դուք ընտանիք ունեք, չէ, գնում եք տուն, որոշակի կարգ ունեք, չէ, ձեր երեխաների հետ խոսում եք, դաստիարակում եք, ինչ որ արժեքներ եք ներարկում։ Դա ինչ կապ ունի, թե վաղը ինչ կլինի։ Ես ձեզ հարցնում եմ ձեր արժեքների մասին։ Դուք ձերբակալելու եք իմ տղային։ Անձը կապ չունի, եթե ինչ-որ մեկը հանցագործություն արած, Ես ընդհանուր բոլորին եմ հարցնում։ Հանցագործություն, ինչ կապ ունի հանցագործությունը։ Ասում եմ, իմ տղան կռված է, եկել է տուն։ Նիկոլ, Սուրճ եք խմում, հարց եմ տալիս։ Ա, չենք պատասխանում, ինչ ես ուզում, չենք պատասխանում։ Ոչ մեկ չշփվի, ոչ մեկ չշփվի։ Որովհետև ձեր պատասխանն Ասա դրան չխոս, պատասխանելն է պատասխանը, այո, որովհետև այո, դուք գալու եք ու ձերբակալելու եք, ու բոլոր այդ կռված տղերքին եք դուք ձերբակալելու, ձեր աշխատավարձի ողորմելի ու ձեր պրեմիայի համար։ Էդ ա պատասխանը։ Ու այդ պատասխանը ստեղ բոլորը գիտեն։